Քանի որ մենք չունենք ազգային կառավարություն, այլ ընդամենը ունենք ռուսաստրուկների խումբ, աթորներին բազմած, այդ պատճառով նրանք չեն ձեռնարկելու քայլեր, որ Ռուսաստանի թուլացման և նահանջին զուգահեռաբար արևմուտքը այստեղ ներկա լինի, արևմուտքի խաղապահ ուժերը լինեն և Արցախի գլխին, մասնավորապես Արցախի և ամբողջ Հայաստանի գլխին գոյութենական այդ սպառնալիքը կախված չլինի և նույնիսկ չիրականանա, որովհետև ինչ էր աշխիք, որ ռուսները այդ խառը իրավիճակում, երբ իրենք կհեռանան, ինչպես 30 տարի առաջ նախ մի պահ միացան ադրբեջանցներին, հետո ընդհանրապես հեռացան և մեր ժողովրդին, անզեն ժողովրդին, որին իրենք էին զինաթափել, իրենք էին կալցո օպերացիա արել ադրբեջանցների հետ միասին, այդպիսի վիճակի հասցրած ժողովրդին ուղղակի թողեցին ադրբեջանական ուժերի դեմ, տկլոր դեմ հանդիման, այլ արձև, որ մեր ժողովուրդ կարողացավ կազմակերպվել և փրկել իրեն, բայց իրենց հաշվարկը այլ էր։ Ամեն ինչի սկիզբը ազգային գլուխ ունենալն է, մենք չունենք ազգային գլուխ, մենք ունենք դավաճանական գլուխ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։